Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռադիոն է մեր տաղավարում, այսօր հյուրընկալել եմ հասարակական քաղաքական գործիչ Միհրան Հակոբյանին, շնորհակալ եմ պարոն Հակոբյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Եվ այսպես պարոն Հակոբյան, այսօր ազգային ժողովը 75 ձեռնպահ ձայնով Նիկոլ Փաշինյանին չընտրեց վարչապետ, Եվ ինչպես Փաշինյանը ամիսներ առաջ գծագրել էր, թե ինչ է լինելու 6 ամիս անց, որ երկիրը գնալու է արտահերթ խորհրդարանական ընտրությունների, կարծես թե այդպես էլ լինում է։ Եթե ամսի 10-ին դարձյալ ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը Փաշինյանին չընտրի վարչապետ, ազգային ժողովը կլուծարվի եւ մենք կգնանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Ձեզ համար հասկանալի է, թե ինչպես է ստացվում, որ Արցախյան պատերազմում պարտված, հազարավոր զոհեր տված, հազարավոր քառակուսի կիլոմետրեր Ադրբեջանին հանձնած իշխանության ղեկավարը այդ պատերազմի պարտության ավարտից 6 ամիս անց շարունակում է կետերով իրականացնել այն, ինչ պլանավորել է։ Դուք պետք է մի բան արձանագրեք, եւ մենք բոլորս պետք է արձանագրենք, որ մենք գործ ունենք Թուրքի կոշիկները լիզող Արտասամանյան գործակալ սրիկաների հետ, որոնց ղեկավարը ստանում է արտասահմանից ամենայն հավանականությամբ Թուրքիայից եւ Ադրբեջանից որոշակի, այսպես, ինստրուկցիաներ եւ այդ ինստրուկցիաներով փորձում է խնդիրները լուծել։ Խնդիրները դրանք աշխարհակաղակական են եւ կապված էին վերջին պատերազմը նախապատրաստելու հետ, հիմա կարծում եմ բոլորի համար է, չէ՞, ակնհայտ, որ սրանց բերեցին, որպեսզի Արցախը հանձնեն։ Սրանց առաքելությունը սա էր։ Հիմա վերջնական փորձում են առաքելությունը արդեն վերջնակետի հասցնել եւ ինչքան շուտ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ հայ մարդիկ հասկանան, որ այս չարիքից պետք է ազատվել եւ ազատվել ամեն գնով, գինը բացարձակ կապ չունի, այնքան մեր կորուստները քիչ կլինի, այնքան մենք կարող ենք շտկել պատմության այս էջը, ազատվել այս դավաճան սրիկաներից եւ փորձել երկիրը երկիր դարձնել, մեր ողնաշարը ուղղել, մեր թշնամիներին իրենց տեղը ցույց տալ եւ Հայաստանը ոտքի կանգնեցնել, դարձնել մի երկիր, որտեղ ապրելը հարմար է, ապրելը անվտանգ է եւ ապրելը այստեղ արդար է, այդքան արդարության միջավայր կա։ Խնդիրը սրա մեջ ամեն ինչ շատ պարզ է, բոլորի համար այս երկրում ամեն ինչ արդեն ասված է, ամեն ինչ արդեն գրված է, ամեն ինչ իր տեղը դրված է։ Հիմա մնում է առաջնորդները կարողանան ճիշտ որոշումներ կայացնեն եւ այդ ճիշտ որոշումները հակախաղի տեսքով իրականացնեն։ Ընտրվեց ցավոք ընտրությունների ճանապարհը եւ ըստ էության քաղաքական միավորների մեծամասնությունը միանգամից ոգևորվեց ընտրությունը ասվածից եւ գնաց այդ խաղը խաղալու, որը ըստ էության թելադրված է հենց այս կապիտուլյանտի, այս դավաճան սրիկաների իշխանության կողմից, ովքեր այդ ինստրուկցիաները նորից եմ կարծում կան հիմնավոր կասկածներ, որ ստանում են արտասահմանից։ Պարոն Հակոբյան, դուք ասացիք ցավոք սրտի ընտրվեց այս ճանապարհը։ Առաջինը այս արտահերթ խորհրդանական ընտրությունների անցկացման իր համաձայնությունը տվել է խորհրդարանական ընդդիմությունը եւ ԲՀԿ-ն եւ ԼՀԿ-ն բերել են դրանց համար հիմնավորումներ, ասում են, որ այլ ճանապարհ ստեղծված իրավիճակում չկա, այլ ճանապարհը դա քաղաքացիական բախումներն են։ Հիմա ինչու ցավոք սրտի ունեին արտախորհրդարանական ու խորհրդարանական ընդդիմադիրները այլ ելք ընտրությունների չգնալու, որովհետև ըստ էության 6 ամիս անց պատերազմի պարտությունից հետո մենք ինչ ենք արձանագրում, որ փողոցային պայքարը Փաշինյանին հերացնելու հաջողության չի հասել։ Բա եթե փողոցային պայքարը հաջողության չի հասնում, ընտրություններին էլ պետք է դեմ լինեն, ասում եք ցավոք սրտի, ի՞նչ է մնում արանքում։ Փողոցային ճանապարհ, փողոցային պայքարի ճանապարհը պետք է տանել վճռականությամբ։ Վճռական չէին տանողները։ Ոչ, ամենայն վճռականությամբ, եւ խնդիրը պետք է լուծել, պետք է լուծել եւ հիմա էլ պետք է լուծել ցանկացած գնով, նորից եմ ասում։ Որն է ցանկացած գնով, ինչ ասել է ցանկացած գնով։ Դա իմ մոտ համոզմունք է, խնդիրը պետք է լուծել ցանկացած գնով, գնալով մինչև վերջ։ Եթե ուզում եք բաց ասեմ, կարող եմ ասել, կառավարական շենք շինությունները գրավելով կապիտուլյանտը, որ փախ է մտել էր բունկեր, այդ բունկերից իրեն պնեի հանելով եւ տանել դատելով, խնդիրը այսպես պետք է լուծվեր եւ կարծում եմ հիմա էլ այդպես պետք է խնդիրը լուծել, բայց քաղաքական միավորները, քանի որ գնացին այլ ճանապարհով,
Դե հիմա ունենք այն, ինչ որ ունենք, փողոցը, փողոցային պայքարը չունեցավ այդ վճռականությունը, եւ հիմա փորձում են ընտրական ճանապարհով, որը կարծում եմ ամենա լավ տարբերակը չէ, բայց բոլոր նրանք, ովքեր պայքարի դրոշ են բարձացրել այս դավաճան թուրքերի դեմ, ես բոլորին կոգնեմ, կաջակցեմ իմ հնարավորությունների սահմաններում, ցանկացած մեկը, ով պայքարում է ցանկացած մեթոդով, մեթոդաբանությամբ այս դավաճանների դեմ, ես այդ մարդկանց կողքին կանգնելու եմ։ Եթե ընտրել են այդ տարբերակը, մի գուցե ինչ որ հաշվարկ ունեն այդ տարբերակով առաջ գնալու, այդ տարբերակով խնդիրը լուծելու, բայց նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, հայ ժողովրդի համար օրհասական խնդիր է ժամ առաջ ազատվել, ազատագրվել այս դավաճան թուրք սրիկաների իշխանությունից, որոնք հանձնել են Արցախը 5000-ից ավել տղաներին մեր գլուխը կերել են։ Փաշինյանն այսօր ԱԺ-ում հայտարարեց 5000 զոհ չունենք։ Գիտեք, վարչապետի աթոռին սոսնձված սրիկան վերջին 3 տարի դրանից առաջ էլ էր սուտ խոսում եւ խափում, բայց կարծես թե կներեք արտահայտությունը, շանտեղ դնող չկար, բայց քանի որ հետո հայտնվեց վարչապետի աթոռին, արդեն ուզեն թե չուզեն, շանտեղ դնում են, քանի հատկապես որ այս վերջերս էլ իրեն արցանագրեց որպես գելխեղդ, եւ գելխեղդի խոսքերը, շան խոսքերը որևիցե արժեք, գրոշի արժեք անգամ չունեն, ես ուզում եմ ընդամենը իր հայտարարություններին մեկնաբանել եւ դրանց հակազդել մեկ փաստարկով. 44 օր պատերազմի ընթացքում մեր ժողովուրդը պետք է հիշի, որ այս դավաճան թուրք սրիկան 44 օր շարունակ բոլորին խաբել է եւ նպատակա ուղված կեղծել է ամբողջ լրատվությունը պետական ռեպրեսիվ միջոցներով, որպիսի մարդիկ չիմանան իրականությունը եւ վերջում նա ստորագրի այդ խայտառակ կապիտուլյացիոն փաստաթուղթը։ Նման բան անելուց հետո ո՞նց կարելի է նման մարդու, եթե կարելի է նրան մարդ անվանել ընդհանրապես, խոսքին ինչ որ արժեք տալ կամ ինչ որ լուրջ վերաբերել։ Գործ ունեք մարդու հետ, որ գոռում էր, հրապարակում հավաքել էր ամբող եւ գոռում էր, որ մարտի 1-ը ամբողջությամբ, կրկնում եմ, ամբողջությամբ բացահայտված է։ Ինչ եղավ։ Հետո 3 տարի անց ասած սպանության ֆոնն է բացահայտված։ Չէ, հասկանում եք, դուք գործ ունեք պաթոլոգիկ սուտասան, ստախոս, սրիկայի հետ, նրա խոսքերը, ես հասկանում եք, ես որևիցե ցանկություն չունեմ, որևիցե ցանկություն չունեմ ստախոս թուրք սրիկայի ասածը մեկնաբանել կամ նրա խաղը խաղալ։ Դուք ասում եք ցանկություն չունեմ նրա խաղը խաղան, ողջ ընդդիմադիր դաշտը խաղում է նրա թելադրած խաղը։ Փոխեք այդ թեման եւ խնդրում եմ գնացեք ողջ ընդդիմադիր դաշտին, որի հետ ես համաձայն չեմ, որ ողջ ընդդիմադիր դաշտն է, բայց ընդդիմադիր դաշտի այն հատվածը, որը խաղում է այդ խաղը կամ ժողովրդական լեզվով ասենք ուտում է կապիտուլյանտի կուտը, գնացեք իրենց հարցրեք, թե ինչի են իրենք խաղում այդ խաղը։ Դուք ասում եք խորհրդարանական ընդդիմություն, դուք խորհրդարանական ընդդիմություն վերջին 3 տարվա ընթացքում որտեղ եք տեսել այդ խորհրդարանական ընդդիմությունը։ ԲՀԿ-ն ու Լուսավոր Հայաստանի ի՞նչ են այդ դեպքում։ Իրենք երկուսն էլ այդ խմբակցությունները եղել են այդ իշխանության սրինգի տակ պարող, այդ իշխանության հետ պայմանավորվող գերպանային ընդդիմություն եղել են եւ կան։ Դրա համար էլ վերջում վազելով գնացին, համաձայնվեցին այն խաղի կանոններին, որը իրենց կապիտուլյանտ տերը իրենց առջև դրեց։ Սա փաստ է, սա փաստ է, որը արձանագրված է։ Իրենք ունեին հնարավորություն դա չանելու, իրենց ասվեց, որ եկեք մի արեք, որովհետեւ պատմության մեջ մնալու եք այսպես, բայց քանի որ իրենք ի սկզբանե ունեին պարտավորություններ եւ պայմանավորվածություններ դավաճան թուրք սրիկաների հետ, իրանք գնացին այդ խաղը խաղաց։ Ինչ պայմանավորվածություն, ձեզ համար տեսանելի է, թե այդ ինչ պայմանավորվածության գնով են ընդդիմադիրները հրաժարվում տեղնածու առաջադրել իրենց իրավունքից։ Հարգելի աղավնի, կարծում եմ այդ հարցի հասցեատերը ես չեմ, բայց ես ձեր ուզում եմ ուշադրությունը ընդամենը մեկ հանգամանքի վրա սևեռեմ, դա այն է, որ վերջի 3 տարին մեր հասարակությունը անընդհատ խոսում է падգամավորների պարգևավճարներից, որ Նիկոլ Փաշինյանի ուսապարկերը պարգևավճարներ են ստանում, պարգևավճարներ են ստանում, այդ
պարլամենտական ընդդիմություն կոչվող խմբակցությունները ձայն չեն հանում այդ թեմայով եւ մեր հասարակությունը չգիտի որ նույն պարգևավճարները իրենք են ստանում նույն պարգի ես դա համարում եմ մեծ արցունք մեծ շատ մեծ կներեք այսպես ասենք հա անարդարություն որովհետեւ երբ որ մենք խոսում ենք որ Նիկոլի ուսապարկերը ստանում են պետք է նաեւ խոսենք որ այն մյուս ուսապարկերներն են ստանում Այս ժողովրդի հաշվին, այս ժողովրդի հարկերի հաշվին, իրենք բոլորով այդտեղ նստածները ստացել են այդ պարգևավճարները, եւ արդար չի որ միայն նրանց են մատնանշում։ Շատ կներեք, սա շատ կարևոր հանգամանք է։ Իրենք գնացել են, պայմանավորվել են թե այն ժամանակ թե հիմա, կներեք վերջին 3 տարվա ընթացքում այս այլանդակությունները երկրում որ տեղի են ունենում։ Քաղաքական, իրավական, տնտեսական, վերջում բերեց հանգեցրեց պատերազմի երկիրը պայթացրեցին, հայրենիքը հանձնեցին, քաշվեցին մի կողմ, եռաբլուրն էլ երկու անգամ ֆիզիկական աշխարհագրական տարածքը մեծացրեցին։ Այդ ընդդիմություն կոչված ինչ որ բան արել է։ Դե ազգային ժողովի ամբիոնից բղավել են, կապիտուլյանտ է, դավաճան է, պետք է հեռանա։ Շատ կներեք, գործողությունները չեմ տեսնում։ Գործողությունները դրա ուղակի գոյություն չունի։ 17-ի ֆորմատի մեջ է այդ խմբակցություններից մեկը ԲՀԿ-ն, դե Լուսավոր Հայաստան ինչպես միշտ դե վերջում դե վերջում էլ նույն Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չէ որ համաձայնվեց, չէ։ Այո։ Հիմա մենք ինչով ենք խոսում, մեր պարամետրերը խնդիրներին մոտենալու, որը պետք է լինի փաստերը։ Փաստերը այն էր, որ Բարգավաճ Հայաստանը օրինակ ուներ հնարավորություն վարչապետի թեկնածու առաջադրելու եւ չարեց։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ էին իրենք անում այդ դեպքում փողոցում։ Իրենք փողոցում էին 17-ի ձևաչափում էին, իրենց վարչապետի թեկնածուն էլ Վազգեն Մանուկյանն էր, հարգարժան մարդ։ Հետո գնացին, պայմանավորվեցին, արտահերտ ընտրություններ, մենք էլ թեկնածու չենք առ, բա առաջադրեք Վազգեն Մանուկյանին, բա դուք փողոցում ինչ էիք անում։ Դե գնացել եք, պայմանավորվել եք, ձերի ինչ պետքա ստացել եք։ Հասկանում եք, քաղաքականությունը էլի հնարավորի արվեստ է, բայց քաղաքականությունը չի կարող անբարոյականության վերածվել։ Այսինքն ընտրության հարց է, եթե այդ քաղաքական ուժերը ընդդիմություն հորդորժվող իրենք գնում են այս ճանապարով, պետք է նաև համակերպվեն այդ մտքի հետ, որ գալու է ժամանակը, որ այսպես փաստերով իրենց դա հիշեցնելու են։ Պարոն Հակոբյան, դուք ընդունում եք այն տեսակետը, որ Նիկոլ Փաշինյանը, երբ ասում է Փաշինյանի օրակարգով են խաղում, այդ օրակարգի մեջ է մտնում նաև հետևյալը, որ այլևս դադարեն խոսել Արցախի խնդրից։ Եթե նկատել եք, նախկինում այդ ամբողջ ընդդիմադիր հատվածը պահանջում էր Փաշինյանի հրաժարականը։ Երբ Փաշինյանն առաջարկեց արտահերտ ընտրությունների անցկացումը, հիմա բոլորը լծված են ընտրապայքարով, եւ որևէ մեկը չի խոսում Արցախի մասին, Փաշինյանին հեռացնելու մասին։ Որովհետեւ պետք է մենք ազնիվ լինենք եւ արցանագրենք որ մանդատակռիվը բարիբուն իմաստով մանդատակռիվ է, որովհետև այդտեղ խորհրդարանում նստած պարգևավճար ստացողներին օրինակ իրենց մանդատը շատ թանկ է։ Աշխարում էլ որտեղ պետք է իրենք աշխատեն, անունը դնեն աշխատել, ոչինչ չանեն, որ այդքան աշխատավարձ ստանան, ոչ միտեղ։ Բայց ժողովրդի հաշվին պետք է գան, այս ժողովրդի հարկերի հաշվին պետք է գան, նստեն այս ժողովրդի վզին ու այդ հարկերով բարձր աշխատավարձ ստանան, փողկապով ման գան եւ մի հատ էլ պատիվ պահանջեն, որ իրենք իրենց պատվեն, որովհետև իրենք պատգամավոր են։ Մեր օրյա ֆեոդալներ են, ոչնչություններ, որոնք ցանկանում են այս ժողովրդի հաշվին լավ ապրել, ընդհանրապես սա է։ Ինչի խոսեն Արցախի մասին, ինչի իրենց համար երբ է Արցախը արժեք եղել, ինչի խոսեն այդ զոհերի, հարազատների, դարդու ցավի մասին, դա երբ է արժեք եղել, իրենց արժեք այդ մանդատն է, արժեք լիներ, չեն հասցնի երկիրը այս ճանապարհ, այս իրավիճակին, ուղղակի չեն հասցնի։ Հիմա եթե մենք խոսում ենք, քննարկում ենք, բանավիճում ենք, խնդիրները բարձրացնում ենք, ինչու Արցախի մասին չեն խոսում, որովհետև ըստ էության մոռացվեց ըստ էության այդ թեման։ Որովհետև ըստ էության իրենց ձեռնտու է, որպեսի կապիտուլյանտը դա մարսի, իրենք էլ պայմանավորվեն իրենց մանդատները նորից ստանան եւ գնան այնտեղ նստեն, հետո կհայտնվի երևի մեկ ուրիշը, գնանք այդ մեկ ուրիշի հետ փորձենք պայմանավորվել, բայց իրենք չեն հասկանում եւ չեն ուզում ըմբռնել, գիրքի չեն կարդացել, դրանից է որ պատմությունը շատ հիշաչար է եւ այդ ամենը հիշելու են, ոչ թե հիշելու են 50 տարի հետո, հիշելու են 5 տարի հետո, 1 տարի հետո եւ բոլորին անվանական ըստ իրենց
արժանիքների եւ ըստ իրենց քայլերի գնահատական են տալու։ Միչեվ պատմությունը գնահատական տալու։ Դու գործ ունեք 5-6000 ամյա ժողովրդի հետ, որը ունի այդքան իմաստություն, գոնե թե այդ ժողովրդի սերուցքը, որպիսի պատմության մեջ եւ քաղաքական պատմության մեջ, քաղաքական իրադարձությունների ու անցուդարձի մեջ ճիշտ գնահատականներ տա, ճիշտ եւ արդար։ Իսկ այդ օրը շատ հեռու չէ, շատ հեռու չէ բոլորին իրենց, այսպես ասենք, հա, վաստակով իրենց տեղը ցույց են տալու։ Դուք ասում եք պատմությունը, այո, բոլորին իր վաստակով ցույց կտա, բայց փորձ նաև ինչ է ցույց տալիս, որ հասարակության մոտ կա շատ լուր համոզում եւ հանդուրժում այն ամենի, ինչ կատարվում է։ Տեսեք Սյունիքում ինչ է կատարվում։ Անկամ իմ քայլական падգամավոր Սասուն Միքայելյանն է հակադրվում թիմին եւ ասում, որ Սյունիքում ցանկացած բահի փողոցից ճանապարից կարող են մարդ տանել։ Չկա համարժեք արձագանք, չկա պահանջ։ Այսօր պատգամավորներից մեկը Նիկոլ Փաշինյանին հարցնում է, ասում է Սյունիքում ինչ են կարել, Գեղարքունիքում ինչ են կարել, սահմանային անվտանգության խնդիր կա, հպարտությամբ ասում է, այն ինչ արել ենք, պետք էլ չի, որ տեսանելի լինի։ Ես նորից եմ կրկնում ապուշի խոսքերը եւ պատասխանները։ Մեկնաբանելու, տեսեք, մենք ունենք անվտանգ լրջագույն խնդիրներ, բայց տպավորությունը, որ Երևանը որևէ մեկը դա չի ասում։ Եկեք հանրությանը հանգիստ թողենք, էլի։ Եկեք իսկականից է ժողովրդին հանգիստ թողենք։ Այդ 85000 քաղաքացին չբերեցին Փաշինյանին իշխանության։ Գիտեք, լիդերները, լիդերության հայտ ներկայացնողները, իրենք իրենց ազնիվ, իրենք իրենց արդար, իրենք իրենց այսպես քաջաբար չեն դրսևորում, գնում ենք պահանջում ենք մեր ժողովրդից, մեր հանրությունից, ասում ենք, այ գիտես, դու լավ չես պայքարում, դու Facebook-ում քիչ ես գրում, դու փողոց դուրս չես գալի, կներեք, բայց լիդերներն ինչ են անում։ Մենք սա պետք է հաշվի առնենք, մենք իրավունք չունենք ամեն ինչ ասել հանրությունը, ժողովուրդը։ Այդ տաքսու վարորդը առավոտից իրիգուն մեքենա է վարում, որ մի կտոր հացի փող աշխատի։ Դուք գնացել եք այդ մարդուց, ի՞նչ եք, դուք մի հատ ձերը արեք, դուք մի հատ ձերը արեք, ձեր ճանապարհը ցույց տվեք, հետո նոր կխոսենք։ Գիտեք ինչ, շատ վատ է, որ ընդունված է մեր ժողովրդի ավելի քիչ կրթված, ավելի վատ ապրող խավին այսպես ժեխ անվանել, նախիր անվանել, բայց առաջի ժեխը էս երկրի էլիտան է, իր մտածելակերպով, իր ամեն ինչով։ Շատ կներեք Արցախի մասին, Սյունիքի անվտանգության մասին, ով պետք է ավելի շատ մտածի, Սամվել Ալեքսանյանը, Գագիկ Ծառուկյանը, Սասի Արտակը, թե տաքսո Երևանում, ասենք, տաքսի վարող մարդը, բանվորություն անող մարդը, խանութում վաճառող աշխատող մարդը, ով պետք է ավելի շատ։ Իրենք էս երկրի բարիկները վայելեն, այս ժողովրդից էլ մենք գնանք ամեն ինչ ուզենք։ Ինչքանով է դա արդար, ինչքանով է էլիտան ադեկվատ մեր երկրում, մեր երկրի մտավորականությունը, մեր երկրի բիզնես էլիտան, բոլոր էլիտաները, հա, էլիտան ինչ է, հաջողության հասած մարդկանց ակումբն է։ Ինչքանով է հաջողության հասած մարդկանց ակումբը ադեկվատ։ Երբ որ ակնհայտ ադեկվատության խնդիր կա, մենք գնում ենք էլիտան, էլիտաներին թողած գնում ենք ժողովրդից ենք բա։ Փաշինյանի մերթն է, որ մեր էլիտան ադեկվատ չէ, դա չենք կարող ասել, չէ, որ վերջին 2 կամ 3 տարվա սխալների արդյունք է։ Եթե մեր էլիտան ադեկվատ չէ, ուրեմն մեր էլիտան անադեկվատ է եղել տասնամյակներ շարունակ։ Տարբեր, եթե մենք շատ խորանանք, կներեք, բայց 11-րդ դարում, երբ հայկական էլիտան հանձնում էր երկիրը եւ գնում էր Բալկաններում գույքեր ձեռք բերում ու հանգիստ ապրում էր, երկիրը հանձնում էր բյուզանդացիներին, ու հիմա ըստ էության տարբերությունը որն է, 10 տարում ի՞նչ է փոխվել։ Կարող ենք ավելի հետ գնալ, կարող ենք շատ ավելի հետ գնալ եւ խոսել, որ օրինակ խորենացին ողբը, որ գրում էր, դրանից հետո ոչինչ չի փոխվել, ավելի հետ կարող ենք գնալ։ Վեսրոպ Մաշտոցը, երբ որ առաջի հայերեն տողը թարգմանեց, որն էր ճանաչել զիմաստություն եւ զխրատ, իմանալ զբանը սանճարոյ, ինչի թարգմանեց է։ Առաջի բանը, որ այս ազգին, այս ժողովրդին այդ ժամանակ էլիտան պատգամում էր, որն էր, որ չի կարելի տագետ լինել։ Մեր էլիտան տագետ է, մեր բոլորն, չէ, հասկանում եք, մեր իհարկե տագետ է։ Մեր էլիտան, եթե տագետ չլիներ, մեր երկիրը այս իրավիճակում չէր հայտնվի։ Մեր էլիտան, եթե տագետ չլիներ, Նիկոլ Փաշինյանի փողոց նման փողոցայինը չէր կարող վարչապետի աթոռին մոտիկ գալ։ Այսինքն տագետ էր նաև 2018-ից տասնամյակներ առաջ մեր էլիտան, տգետ է։ Այդպես է դասավորվել, այդպես է ստացվել, իհարկե մեր էլիտան տգետ է, բա մի հատ մեր երկրի բիզնես էլիտային նայեք, դրանց կրթվածությունը նայեք, դրանց մակարդակը նայեք,
դուք շատ մեծ կարծիք եք իրենց մասին, վերջի անգամ մի հատ կարող եք գնալ հարցնել, վերջի անգամ ինչ գիրք են կարդացել։ Սամվել Ալեքսանյանը եւ մյուսները հարստացել են եւ շարունակում են հարստանալ այն խաղի կանոններով, որը մեր երկրում հիմնադրված է եղել եւ կա։ Ես իրենց հետ խնդիր չունեմ, իրենք այդ խաղի կանոններով խաղացել են եւ այդ խաղի կանոններով հաղթել են, կուտակել են իրենց կապիտալը։ Խնդիրն այն է, որ խաղի կանոնները բերել մարդավարի դաշտ, ինչպես ժամանակին բան կար, չէ՞, խորհրդային ժամանակում այսպես մտքեր էին հնչում, ասում են կապիտալիստ չիլավիչսկիմ լիցում։ Այդ մարդկային դեմքով կապիտալիզմ պետք է։ Բա եթե էլիտան տգետե ինչ կերպ ենք բերելու մարդկային դաշտ, ո էլիտան մի քանի տարվա ընթացքում չի դառնալու գրագետ։ Երկրում միջավայրը պետք է փոխենք, որովհետև միջավայրը երբ որ փոխում ես, միջավայրը որ փոխում ես, ամենին շատ ավելի լավ հունով է գնում, ու այդ էլիտային էլ չի կարելի մեղադրել, որովհետև այդ էլիտան լուսնիշ չի եկել, մեր ժողովրդից է դուրս եկել, մեր ժողովրդի ամենաուժեղ հատվածն է, ու եկեք իսկականից, որպես կրթված մարդ եմ ասում, մենք հրաժարվենք այդ կեղծ և սին ճանապարից, որ մենք տաղանդավոր և կրթված ժողովուրդ ենք, ոչ, այդպես չի, 21-րդ դարում հիմա համեմատության մեջ, մենք ոչ կրթված ենք, ոչ էլ իմաստուն ենք արդեն։ Ինչու՞, որովհետև Փաշինյանի տեսակին իշխանություն տվեցին։ Չէ, հասկանում եք, Փաշինյանը դա հետևանքն էր։ Փաշինյանը դա հետևանքն էր երկար տարիների Հայաստանի նախորդ 3-րդ 3 իշխանությունների իրենց լավով եւ վատով բերած, հանգեցրած ամբողջ այդ խնդիրների կուտակման հետևանքն էր։ Որովհետև նորմալ իրավիճակում փողոցային շարլատանը կառավարության շենքին մոտիկ անգամ չի կարող գալ։ Իսկ ինչ եղավ։ Մեր ժողովուրդը ուսերի վրա իր մարդասպանին բերեց, դրեց այդտեղ, սկսեց տարապել կրապաշտությամբ։ Կրթված մարդ եք, հարգելի աղավնի, կարող է կա այդպիսի կրոն կամ ոչ կրոն քաղաքացիական ինչ-որ բան, որտեղ կրապաշտության համար վերջում չեն պատժում։ Համընդհանուր սխալների համար մենք համընդհանուր գին ենք վճարել և շարունակում ենք վճարել։ Եվ եթե մեր ազգը որոշել է, որ չմեռնի, մեր պետությունը մեռել է, հիմա մենք պետություն չունենք։ Մեր ազգը որոշել է, որպես ազգ չմեռնի, պետք է շատ արագ կարողանա տեղ որոշել այդ իր 5,000-6,000 ամյա պատմությունից եկող իր բնազներով և այդ տարիների կուտակած իմաստությամբ, գոնե բնազդային մակարդակի, հասկանալ, թե որ ձեռքն է, որին պետք է մեկնել, գնալ այդ մարդկանց կողքը կանգնել, ովքեր են առաջարկում այս երկիրը, որ կարող են առաջ տանել, երկիրը փրկել, ազգը փրկել և զարգացնել, և փորձել միասին մի բան ստանալ։ Երաշխավորված ես է, ոչ, շանս է, այո, շանս է, մնացածը ընտրություններ կլինեն, ընտրություններ չեն լինի։ Հանգուցալուծում կլինի, ընտրությունը եթե լինի։ Այս մոտեցմամբ հանգուցալուծում չկա։ Ես ուզում եմ դուք մի պահ մեր հերոստադիտողն էլ մտածի, ասում, հունիսի 21-ն է, ընտրությունները տեղի են ունեցել, Նիկոլ Փաշինյանը վերարտադրվել է, դարձել է վարչապետ, կամ չի վերարտադրվել, դարձել է խորհրդանական ընտրություն։ Վերջ, փակվավ այս թեման։ Ինչ եղավ, ինչ ենք անում, այսինքն ընտրության մասնակիցները վերջում, չգիտեմ, հավաքվում են միտեղ, ամեն մեկ իր տոկոսները հավաքված, մի հատ է շամպայնի բաժակ են խփում միասին, ասում են, դե գնում ենք խորհրդարան աշխատելու։ Հանգուցալուծումը մեկ բան է, ասում եմ, ցանկացած ճանապարով և ցանկացած գնով Նիկոլ Փաշինյանը պետք է կանգնի դատարանի արդար, թափանցիկ դատարանի առաջ, Նիկոլ Փաշինյանը և նրա սրիկաների թիմը պետք է պատասխան տան իրենց բոլոր հանցանքների համար, բոլոր հանցանքների համար, այստեղ անձնական մոտեցում չկա, այստեղ վրեժի մոտեցում չկա, ի սերունդները պետք է իմանան, որ այս շարլատանները պատիժը կրել են, կա հանցանք, հանցանքին հաջորդում է անպայման պատիժ, չլինի պատիժը, մեր ժողովուրդը, մեր ազգը 22-րդ դար չի հասնելու, ես ձեզ վստահեցնում եմ։ Շատ խիստ չեք, պարոն Հակոբյան, չլինի պատիժ 22-րդ դար չի հասնելու։ Գիտեք, ում հետաքրքիր է, կարող է կապվել իմ հետ, ես կտամ գրականություն, մի քիչ շատ է, բայց
երևի թե արժի կարդալ եւ հասկանալ այդ գրքերը, որ կարդան, կգան այդ եզրահանգման, թե ինչի շատ ու շատ ժողովուրդներ պատմության ընթացքում որ կային, հիմա չկան, ինչի նրանցից միայն մնացել են հուշեր, սեպագիր արձանագրություններ կամ տեքստեր, ինչի իրենք որպես ժողովուրդ վերացել են, որպես ազգ վերացել են։ Գլխավոր պատճառներից մեկն այն է, որ ազգը հանցանքին պատասխանում է պատժով, թերթում է այդ էջը, սկսում է այլ էջ, մինչև էջը չթերթես, հանցանքին չհաջորդի պատիժը, դրանից հետո հաջորդ էջ գնալը, պատմության ընթացքը շարունակելը, զարգացման մասին մտածելը, արժանապատվության մասին մտածելը, անվտանգության մասին մտածելը, Արցախի մասին մտածելը, կորցրած շատ ու շատ բաներ ազատագրելու մասին մտածելը, ուղղակի անօգուտ գործ է։ Մեր ազգը այդպիսին է, պատիժ պահանջելու է, ունակ է պատիժ պահանջել, պարոն Հակոբյան։ Ստիպված է։ Մեր իհարկե, մեր ազգը, մեր ժողովուրդը հիմա կան այդ տրամադրությունները, մարդիկ ցանկանում են, եւ մարդիկ իսկականից ուզում են, որպեսզի հանցագործները պատժվեն, բոլոր տեսակի հանցագործները պետք է պատժվեն, դա տարական արդարության ընկալում է, եթե դա չլինի, մենք ապագա չենք ունենալու, իսկ որ մեր հասարակությունը պահանջում է, մեր ժողովուրդը պահանջում է, դա փաստ է։ Այլ բան նորից եմ ասում, առաջնորդողները, էլիտաները, եթե ճիշտ չեն դրսևորվում, ճիշտ չեն կարողանում առաջնորդել եւ խնդիրները տանել այն հունով, որը արդյունավետ է, դա արդեն առաջնորդների, քաղաքական միավորների եւ էլիտաների խնդիրն է, բայց պետք է անկեղծ լինենք, որ մենք ունենք կրթվածության, կրթության եւ տգիտության հետ կապված շատ ու շատ խնդիրներ, ել չասած անազնվությունը եւ անարդարությունը։ Շնորհակալ եմ, պարոն։ Ձեզ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168 TV-ի եթերում ես զրուցում էի հասարակական քաղաքական գործիչ Միհրան Հակոբյանի հետ, ցտեսություն։